տեսեք ինչ հիանալի է նայվում, ինչ լավն է, ինչ խրտխրթան և միջուկից էլ ինչքան լավն է, անպայման պատրաստեք սիրելիներ, շատ հիանալի, հեշտ, հրաշալի տարբերակ է։ Լավաշով ռուլետ են պատրաստում, որի համար բավականին խոշոր-խոշոր կծատած սոխ եմ տապակում բուսայուղի մեջ, սիրելի բարեկամներ, վրան եմ ավելացնում քերված գազարը, ահա այսպես, տապակում ենք, կտրատում եմ մանրահայ սխտորը, ավելացնում եմ նաև սխտորը, սա ևս տապակում ենք, սիրելի բարեկամներ, և ավելացնում եմ հավի կրծքամիս, որը քերել և ահա այսպես թելերի եմ վերածել։ Հիմա էլ այսպես միսը գազարը սոխնենք իրարետ խառնում և համեմում։ Յուղային մասան քիչ է սիրելի բարեկամներ, սա միտումնավոր է արված, որով հետև մենք լավաշի վրա պետք է կսենք նաև թթվասեր, ասեմ ձեզ, որ նաև ջերոցն եմ տաքացրել արդեն, մեզ մոտ 180-190 աստիճան ջերմաստիճանով, ավելացրեցի սև պղպեղ, մի քիչ քրքում, խմելի սունելի, կարմիր, քաղցր, պղպեղ, եթե կծու եք սիրում, կարող եք նաև կծուն ավելացնել, ահա այսպես խառնում եմ ու թողնում մի քիչ հովանա, հա չմոռանանք աղի մասին, աղը ես արդեն մոռացել էի, նաև աղ, ավելացնում եմ նաև աղ, և խառնում, բարեկամներ, մեզ հարկավոր է նաև հալվող պանիր, որը պետք է քերել, ահա այսպես, մեզ նաև լավաշ է հարկավոր սիրելիներ, լավաշը պետք է բացել, այստեղ 3 լավաշ է, պետք է բացել, լավաշի առաջին շերտի վրա ես թթվասեր եմ կսում, կարող եք կարակ կսել սիրելիներ, կարող եք մայոնես կսել, տարածում եմ ահա այսպես, ամբողջ 30-ով 1, մա տարածեմ, ահա այսպես, ամբողջ տարածքով պետք է կսենք թթվասերը, ահա, լավաշն ամբողջովին պատված է թթվասերով, ես փռում եմ հաջորդ 3 լավաշը սիրելի բարեկամներ, հավասարեցնում եմ կողքերը և հիմա էլ ամբողջ 3-ին լցնում եմ քերած պանիրը, ահա այսպես, երբ ահա այսպես պանիրն էլ է լցված ամբողջ լավաշի վրա, հիմա այս ընթացքում ես լցնում եմ մեր պատրաստած գազարի, հավի, սոխի այս համեղությունը, այնքան ախորժելի է բուրում ամեն ինչ, սիրելի բարեկամներ, որ կարելի է հենց այսպես պոկել կողքից կամ բրտուճանել ու վայելել, ինչպես ասացի, մենք արդեն տաքացրել ենք ջերոցը, որտեղ պետք է մեր ռուլետը հասցնենք իր վերջնական արդյունքին, հիմա բոլորը տարածեմ, պատրաստեմ և ձեզ ցույց տամ, խնդրեմ, ամբողջ լավաշի մակերեսով ես տարածեցի մեր համեղությունը, նկատի ունեցեք, այս հատվածը մի քիչ բաց եմ թողել, որովհետև պետք է դա ամրացնել, ինչպես նաև այստեղ և այս եզրերը, հիմա փաթաթում եմ ռուլետա ձեր սիրելիներս, ահա այսպես փաթաթեցի ռուլետը, այն կիսելու եմ 2 մասի կամ 3 մասի, որպեսի ջերոցի թիթեղի վրա կարողանամ տեղադրել, իսկ հիմա 3-ին նորից կսեմ թթվասեր,
Հիմա մեր ռուլետի երեսը պետք է պատենք թթվասերով։ Ահա այսպես։ Կարող եք բուսայուղ անել, բայց թթվասերով առավել համեղ է ստացվում։ Ահա այսպես ամբողջ երեսը պատում եմ թթվասերով։ Եվ սուր դանակով, ահա այսպես կտրատում կտորների։ Հիմա կտրատեմ եւ ձեզ ցույց տամ։ Ահա այսպես։ Հիմա կտեղափոխեմ ջեռոցի թիթեղի մեջ։ Ահա, սիրելի բարեկամներ, ռուլետները տեղավորված են թիթեղի մեջ, հիմա կուղևորվեն ջեռոց, տեսեք ինչքան սիրուն են արդեն իսկ։ Որ կարմրեն, առավել եւս գեղեցիկ կլինեն, էլ չեմ ասում, թե ինչքան համեղ։ Սիրելիներ, ահա եւ մեր ռուլետը ամբողջովին պատրաստ է, տեսեք ինչքան գայթակղիչ, ինչքան համեղ։ Տեսեք ինչ հիանալի է նայվում, ինչ լավն է, ինչ խրթխրթան։ Եվ միջուկից էլ ինչքան լավն է, անպայման պատրաստեք սիրելիներ, շատ հիանալի, հեշտ, հրաշալի տարբերակ է։